Զանգեմ մամային ասեմ։ Զանգի։ Չի պատասխանում։ Հա դե տենց է պտի լիներ։ Ոնց տենց է պիտի լիներ։ Հա, չի պատասխանելու։ Ինչի՞։ Դե էս։ Տենց ասում։ Մամա միշտ պատասխանում է իմ զանգերին, ձեզ չի պատասխանում։ Այսուհետ դժվար էլ պատասխանի։ Մի հատ դու էլի զանգի։ Կարող է Իմաստ չունի, իմաստ չունի, ուզում է ժեկից զանգեն, չի պատասխանելու։ Ասի մի հատ է փորձեմ, ես ինչ ես ասում։ Ուզում է 4 հատ փորձի։ 4 հատ։ Խնդա, խնդա կյանքս։ Էլի չի պատասխանում։ Չի էլ պատասխանելու կյանք։ Դե լավ էլի։ Նորմալ է, նորմալ է։ Հումոր ես անում։ Խնդալու է, չէ՞։ Հա։ Զանգի հույս ունեցի պատասխանի։ 11 վայրկյան առաջ։ Ինչ լավ է այստեղ։ Հա, կյանք։ Շատ լավ։ Վայ, կյանք հələ նայ։ Աստղ ա ընկնում։ Արի էլի մի հատ երազանք պահենք, արի։ Դավայ։ Ես պահեցի։ Ես էլ։ Զանգեմ մամային ասեմ։ Զանգի, բայց չի պատասխանում։ Նախ բարև ախպերս, մի հատ սենց բան ասեմ, որ չէի լսել, կարճ էի լսել, վնասի, անձնակալ մուզիկա գոնե մոտից սրան ասել եմ, ասում եմ ես ուրիշ դասարան, դասական հայկական բանաստեղծություններ, տեղ-տեղ պատճատան։ Զանգեմ մամային ասեմ։ Զանգի։ Չի պատասխանում։ Հա դե տենց է պտի լիներ։ Ոնց տենց է պիտի լիներ։ Հա, չի պատասխանելու։ Ինչի՞։ Դե էս։ Տենց ասում։ Մամա միշտ պատասխանում է իմ զանգերին, ձեզ չի պատասխանում։ Այսուհետ դժվար էլ պատասխանի։ Մի հատ դու էլի զանգի։ Կարող է Իմաստ չունի, իմաստ չունի, ուզում է ժեկից զանգեն, չի պատասխանելու։ Ասի մի հատ է փորձեմ, ես ինչ ես ասում։ Ուզում է 4 հատ փորձի։ 4 հատ։ Խնդա, խնդա կյանքս։ Էլի չի պատասխանում։ Չի էլ պատասխանելու կյանք։ Դե լավ էլի։ Նորմալ է, նորմալ է։ Հումոր ես անում։ Խնդալու է, չէ՞։ Հա։ Զանգի հույս ունեցի պատասխանի։ 11 վայրկյան առաջ։ Ինչ լավ է այստեղ։ Հա, կյանք։ Շատ լավ։ Վայ, կյանք հələ նայ։ Աստղ ա ընկնում։ Արի էլի մի հատ երազանք պահենք, արի։ Դավայ։ Ես պահեցի։ Ես էլ։ Զանգեմ մամային ասեմ։ Զանգի, բայց չի պատասխանում։